Բարև սիրելիներս։ Այսօր դեկտեմբերի 18-ն է լուսնային 7-րդ օրը, որը սկսվում է ժամը 12:40-ից մինչև դեկտեմբերի 19-ն ժամը 12:48-ը։ Լուսնային 7-րդ օրվա խորթանիշն է։ Գավազան, ակաղաղ, կամուարդ։ Այսօրը սրոշի օրն է համարվում, ով կատարում է Միքայել հրեշտակապետի գործառույթները։ Սա դրանքի եւ շատ ստրեսային օր է։ Ավարտին հասցրեք այն գործերը, որոնք երկար ժամանակ է չեք ավարտում։ Այսօրվա յուրաքանչյուր խոսք կարող է կատարվել անքանoverline մախտանքները։ Եթե ինչ-ինչ պատճառով չեք կարողանում լսել ճշմարտությունը, ապա ավելի լավ է լռեք։ Բամբասանքն ու նախանձնան ընդունել են այսօր։ Լուսնային 7-րդ ώρα, եթե որևէ մեկին նախատեք, հայհոյեք, վատը մախտեք, ապա նա կարող է յետ վերադառձվել ձեզ։ Ավելի լավ է այսօրը པարզապես լռեք։ Ինչպես ասում են, լրությունը ոսկի է, եւ մեր լեզուն է մեր թշնամինը։ Քանի որ մեկ անզգույշ բառով կարող եք դժվարություններ ներքո հաշվել ձեր կյանքը։ Եթե ստեկ, ապա այն շատ արագ կբացահայտվի։ Այսօր դուք ոչինչ չեք կարող թաքցնել։ Չի կարելի կտրել ճյուղերը, կտրել ծառերը, նաեւ մի տրորեք խոտերը։ Եթե ցանկանում եք ճանապարհ գնալ, ապա այսօրը շատ բաներն է պատտեմ։ 7-րդ լուսնային օրը բեղմնավորված երեխան ունենա ոչ այնքան երկար, բայց ոչ շատ դժվար կյանք։ Բազմաթիվ ճանապարհություններ, որ իրադարձություններ, հանդիպումներ հետաخرքիր մարդկանց հետ այս ամենը կուղեկցի բեղմնավորված երեխային։ Իրենք հրաշալի գիտնականներ են, հիանալի բանախոսներ։ Իրենք գիտեն թե ինչպես varvel բարի եւ խոսքի հետ։ Միայն կարող է իրեն շատ ստել, որը կարող է իրենց խանգարել գիտական աշխատանքում։ Ինտերնապես կյանքում շատ ակտիվ մարդիկ են։ Եթե երկր լուսնային օրը ծնված երեխան ուժեղ եւ առողջ կլինի։ Իրանք մեծանում են խելացի, բայց թեթև մարդիկ։ Նրանց չի հետաքրկրում խորը գիտելիքները։ Ամեն ինչ պետք է մակերեսային լինի։ Այսօրվա հիվանդությունները վտանգավոր չեն։ Ովքեր հիվանդ են, ապա շատ արագ կապակինվեն։ Մշտադրություն դարձրեք Ձեր շնչառական օրգաններին։ Եթե երկում եք, ապա այսօր մի փոքր դաթար տվեք Ձեր նաեւ Ձայնալարերին։ Այսօրը հարմար չէ նաև ատամնաբուժին այցելելու համար։ Մի սկսեք տան վերանորոգում, ովը լավ է ավարտին հասցրեք այն, ինչ արդեն սկսել եք։ 7-րդ լուսնային օրը բրոնխները, ձայնալարերը եւ թոքերը խոցելի են։ Եվ սանրվածք։ Այժմանակահատվածում սանրվածքը ցանկալի չէ։ Կարող եք գրավել վեճեր, կոնֆլիկտներ, հարաբերությունները կարող են փչանար ոչ միայն վերադասի, այլև սիրելիների եւ ընկերների հետ։ Բայց այսօրը կոսմետիկ ընդհացակարգերը շատ բարենպաստ են։ Շատ արցունավետ են սնուցող դիմակները, դեմքի մաքրումը, մերսումը, մտնահարդարումը եւ պիդիկյուրը։ Այսօրը եթե ներկեք ձեր մազերը, ապա հակառակ սեռի ներկայացուցիչ ուշադրությունը կգրավեք։ Բարենպաստ է 7-րդ լուսնային օրը սկսել այն բաները, որոնք նախատեսում եք ավարտել հենց նույն օրը։ Եթե դուք ունեք պատասխանատու հրաապարակային ելույթ, Ապովելի լավ է այն անցկացնել լուսնային 7-րդ օրը։ Այդ օրը հաջողությունը երաշխավորված է։ Նույնիսկ եթե սկսեք պոեզիա կարդալ ֆիզիկոսների լեզվանի արչով։ Ամսվա լավագույն օրն է գովազդային արշավ սկսելու համար։ Կարող եք բանակցել, պայմանագրեր կնքել, հարցազրույցների մասնակցել։ Գայդուք ինքն է այն անցկացնակ։ Եղեք բարի համբյուր, բացառեք ցանկացած կոնֆլիկտային իրավիճակ, գասկացներ եւ ամբոստահություն։ Երորդ լուսնային օրը շատ բարենպաստ է ամուսնության համար։ Լուսնային 7-րդ օրը շատ կարևոր է բարերը, թե ինչպես են ձեզ ասում այն մասին, որ սիրում են ձեզ։ Դուք կարող եք բարձել դրանք արտասանողի իրական վերաբերմունքը ձեր հանդեպ։ Օրինակ, եթե ձեր սիրելին հարցնակ սիրում ենա արդյոք ձեզ թե ոչ, ապա ն այոյի փոխարեն պետք է ասի խելագարորեն։ Եվ այլն՝ խուսափեք կոնֆլիկտներից ձեր սիրելիների հետ։ Լուսնային 7-րդ օրը Տեսած երազներն իրականանում են եւ շատ շուտ։ Եթե երազում որովե բարեկ լսել, պետք է դրանք գրանցեք կամ փորձեք դրանք հիշել։ Նա, ով ծնվել է 7-րդ լուսնային օրը, պետք է շատ զգուշ լինի խոսքերում։ Ձեր ցանկացած արտահայտություն հատկապես էմոցիոնալ պահերում արտահայտությունները կարող են իրականանալ։ Ձեզ համար պարզապես վտանգավոր է չմտածված բան ասելը։ Շատ օգտակար է լինել մակուրօթում լայն բաց տարածքներում որտեղ սկանան 7-րդ լուսնային օրը ծնվածները լավ առողջություն են ունենում բարենպաստ օրը նաև այգում ակտիվ աշխատանքի համար այսքանը լավ եղեք